4-ը 5-ը Վարպետը որոշել է ջրաներկով այսօր կտավ նկարի։ Դե մենք էլ մի ժամ հետո դուրս կգանք մտավորապես։ Լսում եք, ինչ-որ կայծակի ձյուներ էլ ա գալի։ Ինչ-որ մի տեղ Չէ, ջրաներկը սիրուն էր, մի հատ էլ նայենք։ Ես անձրևը Լսում եք կայծակները Ողջույն Ողջույն Ապրիլի 26-ն է 24-ից հետո մի 4-որ կհիշեմ ամսաթիվը Ժամը 6-ն է Երկինքը տենում եք, չէ? Հիմա կմտածեք ուրիշ քաղաքում են կադրերը նկարում Մի հատ լավ ուժեղ անձրև եկավ Երկինքը լրիվ սև էր Իսկ հիմա կապույտ Եվ գեղեցիկ սպիտակ ամպերով Բայց ես կողմը սև առ Դու ես կողմը չես տեսնում, ես կողմը ես եմ լավ տեսնում։ Լնայեք ինչ արևը։ Լրիվ չորացով։ Ես էլ լրիվ չորացով։ Սրանք անձրև չի եկև եմ հարապես։ Բայց մի 15-16 աստիճան։ Ա, սարն ա ոտ։ Քամին որ պչում ա, բապշե ծուրտ ա դարում։ Ու ծուրտը էլի կա, հա, քամին։ Նայեք ինչ։ Ուչուչ կամի է, աբովյանից արներն են, ակացյաներ են, չէ են այդ? Հա, դիկարացիվն են։ Ասինքն ծաղիք չեն տալում։ Ստեղ ոչ է, ես երբեք չում տեսը իրանց վրա ծաղիքն է։ Են մայթում էլ առաջի հիվանդանոցն է։ Աբովյան փողոց, Այստեղ տեղ կար բացերը է, չէ շատ, մեր վերջնական կետը օպերան է, բայց է լշուտ է։ Ֆիլհարմոնիայի դահլիճը։ Ֆիլհարմոնիայի դահլիճը, Ռուբեն Հախվերդյանի համերգն է այսօր, այս ամիքի ճավելի լավ տեղ է։ Չէ բացերը է, անչը, այստեղ էլ կա տեղ տես։ Մանգալով կգնանք էլի ինչն է հեռու Երդին անցար։ Անցա, այս մեկն էլ արդեն կանգնեց։ Աստեղից էլ դուրս եկան։ Այստեղ կարամ կանգնում։ Սարավա։ Հա, տրակտրի պես սենց գնում էր, կտուցը ջրի մեջ։ Ուտում են, ջուր են խնում։ Իսկ մենք արդեն կերել ենք։ Սուրճ ենք խմել։ Դու չես խմել։ Դե։ Այս հենց իրիսներ են։ Դե ասեք, հայերեն ոնց է իրիսը։ Ես են նույն բանը մտածեցի։ Իսկ լիմոնը ոնց է հայերեն անայք։ Ցիտրոն, ցիտրոն, հա, ցիտրոն։ Կարվա կիտրոն։ Կիտրոն, հա։ Չէ, ցիտրոնը են բաններ, բոլոզ մկուշն ու ցիտրոնը այդ անիկդոտն էր։ Անդեղ Մանթաշյանն է, արդեն Մանթաշյան արձանի հետևի մասը գեղեցկանում է, այն նորից, են մեզ սարերը, որ կտրեցին ինչ տխուր էր, հիշում ես, այո, արձանի հետևը։
Ուղղակի մեր աչքն արմ են սովորել, այնտեղ շատ մոտիկ էր ու շատ սիրում էր, դժվար է դեն սիրուն էլ լինի երբեմն։ Հատ մի օր հին վիդյոներում պետք է նայել։ Այդ լիմոնները նկատել ես ոնց են մեծացրել։ Հա։ Մեջը մի փոքր է իր բանը հենց այդ։ Հա, կերել է։ Սեդրանն է բոլորը։ Սպիտակ, հա, այդ սպիտակը ցեդրան է, կեղևը եւ ցեդրան է։ Հա, մի 1 սանտիմետր կլինի, չէ՞։ Ահա։ Այն բանից է պետք սարքել։ Այն իտալացի տղան ինչ էր սարքում, Դևիդը։ Լիմոնչինո թե ինչ։ Լիմոնչինո, հա, պետք է լիմոնչինո սարքել։ Այդ ցեդրաները լցնենք։ Ես ինչ է գրած, ինչ է գրած, սպերվը մայ է պլատֆորմը, պլատֆորմը։ Անայդ, ոնց էր են առաջի դասարանցիները, որ կարդալ են սովորում, հետո ինչ տենում են, սաղ կարդում են։ Կես չգրավեց ես է, բիլետ ես ձեզ, կիը չէ, կիս կիս։ ՕԴԴ, կիս կիս ես, անկապանումներ են։ Ես էլ հանկեղծ ասաց մի Ախվերջանին գնալու առանձնապես հավես չունեմ, հիմա էլ մի հատ կիս-կիս եսին բրիս-բրիս է գնալ։ Եսի միջալուց քեզ ասեմ, եթե դու հավես չունես, մենք կարանք չգնանք։ Մենք կարանք կեսից մտնենք, կեսից ես համաձայն չեմ, կամ գնանք, հետո նորից դուրս գանք։ Դու հենց լսեցիր, որ ես համաձայն եմ չգնալու, հավեսը տեկա գնալու։ Դա իհարկե։ Հիմա նորից է սկսում, հավես չգնալու։ Շարժիչ ուժը դու ես։ Քեզ թարսանելով ես իմանում եմ, ես ինչ եմ ուզում։ Եթե թարսա ուզում եմ, եթե… Ինչ լավն ա Սուրբանն այս կադրի մեջ… Այն փոքր կամերայով զբոսնելը շատ հաճելի է, բայց ես հիմա մեծով եմ, ասեք ինչի… Ինչու… Բարև ձեզ… Ասեմ ինչու… Քամի ա, նրա մեջ աղմուկ ա առնում, սրա միկրոֆոնները պաշտպանված են քամուց, դրա համար ուզած-շուզած… Մայթը ինչ լավն է, չէ՞, լայն, այս մասը… Առանց ոչ մի բուդկայի… Հանդե եկեղեցին թույլ չի տալիս, թե չէ կշարի… Այնով էր մեր անցից գրել, պարոն Արմեն, տիկին Անահիտ, մի բողոք է Երևանի բուդկաներից, փողոցի առևտուրներից… Ամեն ինչ է այնքան լավն ա մեր Երևանում, սիրում ենք… Ինչ պատասխանեմ, պատասխանեմ… Պատասխանի… Ուրեմն գիտեք ոնց է, հեռվից նայելուց կարոտելու համար բան, այդ ամեն ինչը ես համաձայնում… Ուտկան է լավ, ամենաբանն է լավ… Այդ փողոցում կանաչի հոտն է լանտիր… Բայց որ կանաչին առնում եք, տանում եք տուն, տենում եք գազերի հոտ ա գալի… Այդ բուդկաներն էլ ենքան ա, որ մի կերպ ոտի տեղ ա մնում փողոց անցնելու համար, մեկ էլ մի օր ասում ես դու թկած այ մարդ… Չէ, չես ասում… Չէ, կատակ եմ անում իհարկե, բայց… Բայց դե փողոց… Ես ձեզ իմիջալուց հասկանում եմ, մի անգամ Թիֆլիսում գնում էինք, Գարիկ էր անունը, չէ՞… Հա, Գարի, Գարի Սահակով… Սահակովի հետ, ինքը ասեց մի օր կնվիրեմ ձեզ, Թիֆլիսով ման կտամ, ու մեքենայով գնում էինք, ես ասեցի հլնայի Անահիտ, ինչ մաքուր ա այս փողոցը, Երևանում ես մի հատ փողոց չես տեսնա… Ռուստավելին… Չեմ հիշում, չէ, Ռուստավելի չէր, ինչ որ տնից նոր դուրս էինք եկել, մեկ էլ Գարիկ ասեց, Երևանին բան չասեք ասեց…
Բայց եթե քրեն կամ հաշկացա, այնտեղ ծնվել է, այնտեղ էլ ապրել է։ Բայց Երևանը այնտեղ սիրում է։ Այո։ Ողջույն, Գարի։ Ողջույն։ Ամբողջ ձեր ընտանիքին ողջույն։ Այո։ Լավ տղեր շատ։ Բոլորն էլ լավն էին։ Երեխեք ինչ լավն էին, կինն ինչ լավն էր։ Այո։ Բայց ասեն Անահիտ, երեք որ Ծիծեռնակաբերդից Երևանը լավ էր մեր ամեն կողմի վրա։ Նայեցի, ես էլ զգացի, ինչքան ա փոխվել Երևանը, էլի։ Ուղղակի մենք որ ստեղ ենք, մի քիչ ավելի հեշտ ենք այդ տանում։ Բայց ով որ երկար բացակայել ա, պատկերացնում եմ իրանց ինչքան։ Ճիշտ ասած նայած մարդ, բայց եթե համեմատենք օրինակ, ասենք մեր երեխաների հետ, չէ՞, մեր Ալիսան, Դավիթը… Չէ, մեր երեխաները ընդունում են այս բոլոր նորությունները։ Չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Դե ասա։ Պատկերացրու, ասենք Ալիսան, Դավիթը, հա, 3-4 տարեկան, 2 տարեկան, նոր ծնված, ոնց էինք սիրում, իրանք այն ժամանակ ուրիշ ձևի էին։ Բայց հիմա, դե եթե այն վաղթվա այդ համեմատես, պատկերացրու, ասենք 20 տարի երեխուդ չստենում։ Ու դու իրան հիշում ես հենց 5 տարեկան, որ գնդակ էր խաղում, լացեր ելնում, գրկում, համբյուրում էիր։ Մեկ էլ գալիս է մի հատ 20 տարեկան բեղերով, մեղերով ամանչում ես նույնիսկ մի հատ համբյուր ես։ Ինչ-որ լրի ուրիշ է, էլի։ Դե ուրիշ է, բայց մեկ է սերը մնում է։ Բեղով մորուս… Սերը միշտ կա։ Մորուսով… Անկախ տեսքից, տարիքից… Հա, բայց հետն էլ տխրություն կա, որ այն ժամանակ ինչ լավն էր, հասկանալի էր լրիվ։ Դե գիտես, մարդիկ բաբշի շատ են ձգտում անցյալը հիշել, ափսոսալ, չէ, դու չես նկատել։ Նայած, հա, էլի։ Չէ, մեծամասնությունը այդպես է։ Զբաղմունքը էլի հիմա։ Չնայած, ես միշտ ասել եմ, ես էլ եմ այդպես, բայց իմ դիվիզը այսօրվա օրով ապրելն է։ Դիվիզը կա, բայց իրականում այդպես չի էլի ստացվում, մեկ-մեկ սկսում ես ընկնել հիշողությունների մեջ։ Այո, ու շատ մեկ-մեկ էլ անձամբ իմ մոտ, մեկ էլ հանկարծակի կարան նենց խեղթեն, որ ասում ես նստեմ մի հատ բլուզ գրեմ հանգստանամ։ Դու բլուզ, ես ինչ, ես մի քիչ լաց լինեմ, հետո… Հետո մի հատ լավ բորշ է պյայան այդ։ Ոյ, դա չի հանգստացնում, դե բլուզը իդիալն է, բայց այդ… Չգիտեմ, ես կուզենայի նվագել բլուզը, ոչ թե հնարել, դե հենց նվագելուց հնարել։ Բլուզը իմիջալուց անպայման չէ, որպես օրինակ բերեցի։ Դե հա, ես էլ եմ որպես օրինակ։ Հենց չել են տանը նշում ես են կինո եմ ծախ էր կոտրում։ Այո։ Բայց… ծախ կոտրել։ Բայց չել են տանոյի մատիվները ուրիշ էին այդ ֆիլմում։ Դե էլ ինչ որ… Այդ կարոտը չեր անցալի։ Տիկնիկայի մի վերևը Անահիտ, Շամիրամի այգիներն են։ Հա, էլի, դիսյա չի սա դի։ Բայց են հետևի բուտկայա ինչ այս ինչ տեսարանա։ Հետ էլ Շամիրամի պալատն է։ Հետ էլ կցակառույց է, հա արնեն։ Այո։ Հետաքիրը բակից տեսնել ես ոնց են ինձ հաջողացրել։ Շատ զարմանալի է։ Լավ էլ երկար է, հա։ Չէ, գնանք մի հատ նայենք։ Գնանք։ Դե թողենք ուրիշով։ Չէ, գնանք, կակրաս կանցնենք փողոցը, մեզ այն մյուս կողմն ա պետք։ Ինչի, այն, հա, ճիշտ է, այն մյուս կողմն ա պետք։ Այդին շատ թե քիչ ինչ-որ հասկանում ենք ոնց ա ստացվել, բայց այն կցակառույցը հեչ պարշի։ Անահիտ, բայց մեջից մտնենք, այդտեղ չենք անցնի, այդտեղ փագ ա, նայի, սենց ա ու նենց ա։ Չէ, դե այն հետևի մասից պետք ա մտնել։ Ես վախենում եմ այն դերից ա պետք ա։ Կամ այն դերից, այո։ Դե գնանք, գնանք։
Որ քաղաքը բարքի մնա։ Բրավո, հայր, բրավո, ձեր այդ։ Ուրա, որտեղ ասես։ Չի դիտ հայրի այդ զվարոտի վստի այդ ճարպիկությունը բաբշի։ Ախ, այդ կծակարիքը։ Որը էս տենց հիացած։ Դե եթե դու հասկացար, որ ես հիացած եմ, ոչ թե սարկազմով եմ մտածում։ Սարկազմը տենաս ոնց է։ Այո։ Էս ինչա, Դավիթ Երևանցի։ Ակլորն է։ Այո։ Կկու, կկու, կուկրիկու։ Հա, կուկրիկու։ Էս Կարմիր գլխակը հլը կա։ Դե կա։ Են հիշում ես այն անդրադարձը։ Դետեկտիվ Ալեն։ Ասում է պապ մաթեմատիկայի դասատուն քեզ կանչում է ծնողական չել, ասում է ինչ է համար։ Ասում է X-ը չկարածա գտնեմ։ Դեր ասում է այդ X-ը հլը չեմ գտել։ Կարմիր գլխակն է։ Բայց այս բալիկի համար ինչ նորություն է, չէ՞, թեքյատը։ Դե դավայ անայդ խորասուզվենք։ Մեր դժվար գործը չլինի։ Ինչու՞ լրիվ տուպիկի մեջ է։ Հետաքրիր է իրանք ո՞նց են ընկնում։ Են մեկ է գրադարան, հա։ Շենքից էլի դուրս են գալիս։ Հա կարող է իրանց բնակարանն են լինացրել, հա, բաժնից մտնում են։ Էլ ոչ մեկ, հա, չէ, անայդ էս ինչ-որ անհույս տեղեր են դրանք։ Գախնի կծակառույցը։ Հա, դես թերապետարանի բակը։ Հա, սա էլ ոչինչ, ինչ-որ ժեշտից կծակառույց ասարկը։ Թաղապետարանը։ Բայց մենք հակառակողն ենք գնում, ոնց որ թե մեր։ Հա, արդեն հակառակողն ենք, բայց դեղ աստիճաններ կա, արի ես քան եկել ենք, ես էլ փորձենք մի հատ։ Բարձանանք հլը։ Ոյ, արդեն։ Չէ, աշկի ստեղից էլ չկա ոչ մի։ Մի խոսքով թաքնված կծակառույց։ Արմեն, ոչինչ որ մենք ուշանում ենք։ Քանի՞ս, հա։ Ընկել ես կծակառույցների։ Կծակառույցների։ Սա պակաս։ Չէ, լուրջ։ Այո։ Գնացինք։ Օկվանք։ Ես էլ դրոշը։ Քույր, փոքվել է ինչ որ չի բռնում։ Որ ասում եմ դրոշը կան այդ փիսն եղանում, հա։ Ինչ դրոշակ, դրոշակ այդ ֆլաժոկն այն փոքր երեխեքը որ բռնում են, սա դրոշա արմեն։ Համաձայն եմ։ Ոյ աստված։ Ես հիմա ափսոսում եմ, որ այդ Եվրոպայում մենք սենց չենք ուսում ասել։ Բաները չենք մտնում, էլի սենց ինչ որ անկապ, հա, վերում է մի հատ սենց բետոն անում։ Էն ի՞նչ պատաշար են քարերից։ Չեն պատը եղել, անայդ շենքի պատն է։ Ո՞նց, այդ քարերով։ Այո, հեսա նայ։ Ահա։ Ի հաստատ տուն։ Այո։ Ասացիս, այդ պատը պարզ է, բայց ես հնարամիտություն է այս մարդու։ Այո։ Քթար է խոսքը։ Այո, հիշեցի։ Ահա, հիմա ես եմ խոսում, որ ուշանում ենք, թե դու։ Մի հատ էլ են շենքը ցույց տամ գեղեցիկ աստեղից։ Նայ, նայ ինչ լավն է։ Շատ, բայց մենք ուշանում ենք։ Օկվանք։ Համարյա հասանք Խաչմերուկ Մերյան փողոցի հետ։ Պես արդեն ուշ է։ Գնացինք։ Պես Կարմիր գլխակը կապյուշոն էր հագել։ Սիրուն եմ Կարմիր գլխարկեր։ Ինչ էր այդպես խոր էդ դեմքը ծածկել, չեմ հասկանում այդ կապյուշոնով։ Հանելուկ էր ստեղծել։ Ես Facebook-ով անընդհատ բան եմ անում, share։ Եթե ցանկություն լինի, հրավիրեք։
լտեսեք ինչ դատարկ տարածքներ են մեծ քանակի հովանի ինչո՞ւ եգիպտացի են չէ՞ հովանին հովանի սպասի հովանի երևի ի՞նչ է են ապախալը հա երևի չգիտեմ երևի էլի բայց ձերքը չկար էն մի վաղ բան կար իշմ ես պատում էին նեյտրոնային ռումբ որ քցեն ամեն ինչը մնա մարդիկ չլնեն ստեղ ոնց որ տենց ռումբ են քցը սրճարանները կան մարդ չկա այ գրեմի մրցանակը ստեղ է անցնում Մանե Թանդիլյանը ով էլ է, նա էլ ծանոթանում է։ Լեները քաղաքականությունը քո մասին է։ Ապրելու երկիր կուսակցական նախագահ։ Հա, ինչ որ բան է, հա։ Մանե ինչ, Թանդիլյան։ Չգիտեմ, ես չկարդացի ազգանունը։ Թանդիլյան ազգանունը։ Շատ կարևոր է, արդեն։ Չէ, դե մեծ պլակատ էր ասեցի կարտ։ Ինը ամբողջ մայթը, ամբողջ մայթը։ Բայ, ես ինչքան շատ են դրել ես։ Ուրեմն։ Եսքան շատ այդ նշանակում է ինչ որ կոֆե, կոկակոլա բան դրանց նման է ստացվում, չէ՞ մի տեսակ։ Չհասկացա, ճիշտն ասաց միտքը։ Դե այսքան շատ մենակ այդ կոֆե, կոկակոլա ես իմ դրանց բաներն են դնում, մարդկանց նկար այսքան շատ չեն դնում վրա-վրա։ Մի բան են չի Մանեի հետ։ Պատկերացնում ես ախ փողոցը ելներ նույն մարդը, ասենք Հովհաննես Թումանյան, Հովհաննես Թումանյան, հայ մեծեր, հայ մեծեր, արդեն անլուրջ տպավորություն կթողեր։ Ես էլ մեր Ռուբեն Հախվերդյանը։ Ամսի 26-ին ժամը 7-ին Արամ Խաչատրյան Ես գնացի Արմեն Մեղացար անայդ ջան Գալիս եմ, գալիս եմ Մի ֆունկտուալ չես է Մի ժղանացի Բայց հաստատ հլը 10 պակաս չի էլի Ախ նույնիս տենց հա Շարլ Ազնավուր Վիվալդի դրամա Life in songs Մայիսի 22-ին այո Հիշում ես ոնց տեսանք իրան Ոնց տենց բանը ով է մոռանում անայդ Հասկացանք հիշողությունս բանը արում Կիքսերա տալի Ես էլ Ռուբեն Շահվերդյան սիրողները Ինչ? Ռուբեն Շահ... Ոնց էր? Հախվերդյան Արդեն, հնից բանդրես ասում, ես էլ եմ սկսում մորանը Բաշ Հախվերդյանը ով էր? Սուրոն, մեր Սուրեն Շահվերդյանը Հավայ ճիշտ ասում Հայրիկը նրա ավահ է Շահվերդյանը Հա, արզը Շահգալդյանն էլ բաններ, Սկրիպաչը։ Հետո Շահբազյանն ով էր։ Շահսուվարյանը ով էր։ Շահպարոնյանը ով էր։ Գրակն են գա մի բան սխալվեցի։ Շահ գնացին, մենք մնացին, կանայդ։ Դե որտև դու կանգնացի։ Ոնց տալպա զիվակ։ Thank you.
guys coming. I'll get them. Să nu mai am nimic, chiar nimic, mă încuțam că nu-și gărim.
ոչից բոլորի մայրերեն են, բոլորն է ծմերտային, երկերից բուն ավանատոնը, ես դակարգում եմ երկերից, ազատություն է նրանց տունը, դերով կապոված մեր սրվերից, երկերից բուն ավանատոնը, ես դակարգում եմ երկերից, ազատություն է նրանց տունը, դերով կապոված մեր սրվերից. Սիրահարները կեզ նկեցին իմ ենևան, անտերդուս որացկանները դարձան կեզ, տեն ու դինական ես կեզ, սիրում եմ ես խոսին, ասում եմ կեզ իմ ենևան, աղջուկ ասներ աշխարի ձերը, որ ես վարել հասկանան, ես կեզ սիրում եմ ես խոսին, ասում եմ կեզ իմ ենևան, աղջուկ ասներ աշխարի ձերը, Այս բարերը հասկանան ձեր երջյուրին, բախտս կարծած իմ հայացքի մեջ մոխրացած, նա գիսը ձայնին շշնջած, որ ես ճամփորդ եմ ուշացած, որ իմ գրացքն արդեն մեկնել է, ես ուշացել եմ նրանից, ով որ իմ սիրտը գողացել է, արդեն հեռու է ինձանից, որ ընկերները սեռացել են, Սիրելիները սեր չկան նույնից, մոտիկ բարեկամները հոգերացի սազիտ է։ Sticking arrows, full of hearts.
Vai fi o paranță de mine, va veni să o răzune, m-ar petche, m-ar tăbenti. E rimana e ceca, dar si un note narame, mâna tine se menmena, cu lăcoazul ta ta ta. Oh,
Fajnemes. Չափես Անահիտը բոլորին հրաժեշտվեց եկավ, այս Մաշայի նկատած սոսիներն են, նոր տնկած. Սոսի է, ոչ միսա։ Այո, Մաշան էլ Անահիտին մոտեցավ, ես հեռվում ծխում էի։ Մաշան դժգոհ էր, ասում է երկու տարի առաջ էին, քան լավ էր, ասում Մաշա ջան, բոլորը մարդիկ ծերանում էին։ Բայց այդ հատկությունը ունեն, ինձ չի որ նույնն են մնում։ Բարի լույս, Տիկին Արուսը Մաշայի մասին էր։ Ինչի՞ ասա։ Բոլոր դեպքերում ես իրա երգերը սիրում եմ, խոսքերն են իրա լավը։ Խոսքերը մի կողմ։ Համենայն դեպս ես գոհ եմ, որ մենք եկանք։ Բայց ես ինչ խուճուճ սոսի ան այդ։ Նկատում ես այս մասերը։ Դառնա, չի գիտեմ։ Հեսա գրածա, արի կարտա ինչա։ Ես մթանը, լավ, կարդամ կպատմեմ ձեզ հայր, ուրեմն գրած էր, սոսի գնդած ձև, ուրեմ ես աղջուկ եմ գով, աչպիս, հելավ հայր ժան, լավ մնակ, Ստեսցուն ձեզ, առուկ չիր, հաղաք Ես առողջ եւ խաղաղ երկինք։